je kroz tu, u stvari. Mislim, ti proceni. Shot calls of Martik. Ես երբեք չեմ փորձել հողաթափելով վազել։ Բարվանիս փայտեր ու սկեչբուքս։ Մարդկանց խփել։ Ոտ սովորություններ, շուտ ներվայնանա։ Jim Carrey. Box. Give Carter. Country, blues, jazz, homage, metal, bossy pop. Սրի film, Ace Ventura, Pet Detective. Սրի mood, Beauty and the Beast. Jack Broadbent. Compassionate Samurai. Անտարում նստած. Ամենիչ. Որնակ, սկարան պատրաստեմ լազանյա, պաստա, ստեյք, այդ ինչ կա, պլավ, ծվածեղ, այդ ինչ, դոլմա, նետո, այդ ինչ, այդ կան դմ մտքիս կարի պեծ ավելի, չատով կան. Ես հաջորդ կյանքում կուզեի լինեին ավաստի։